Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում նույն տապանն է։ Մենք զրուցում ենք Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան, ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ պարոն Արա Հակոբյանի հետ։ Պարոն Հակոբյան, ուրվագծենք այս պահի դրությամբ իրավիճակը և փորձենք վերլուծել հնարավոր զարգացումները, և այսպես բոլորս հետևում էին, գիտենք, որ Բիշկեկում Փաշինյանը Բիշկեկ չգնաց դրանից առաջ, բայց հարցազրույցում ասաց, որ քաղաքական վեկտորը չի փոխվում, Բիշկեկում Պուտինը ասաց, որ Հայաստանը դուրս չի գալիս ԱՊՀ-ից, որ ոչ մի խնդիր չկա իր և Փաշինյանի միջև, ես գիտեմ, մենք իմացանք, որ արտգործնախարարության Ռուսաստանի փոխ արտգործնախարար Գալուզինը Իրանի դեսպանի հետ Ռուսաստանում քննարկել է նորից 3 գումարած 3 այդ պլատֆորմի աշխատանքները, և գիտենք, որ Պուտինը առաջարկել է Ռուսաստանը որպես Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունների պլատֆորմ։ Այս պարագայում մենք գիտենք, որ այո, նորից կրկնում եմ, Փաշինյանը չի եղել Բիշկեկում, որտեղ Ալիևը և Պուտինը զրուցել են, խոսել են, և ինչպես Պուտինը ասաց, Ղարաբաղյան հարցը համար առաջին հարցն է, թե դա ինչ հարց է, դուք երևի թե կօգնեք հասկանանք, և չի եղել Ալիևը փոխադարձաբար, ուրեմն Իսպանիայի Գրանադայում, որտեղ Փաշինյանն է քննարկումներ հայ-ադրբեջանական հարցի շուրջ ունեցել, ուրեմն եվրոպական գործընկերների հետ։ Ինչպիսին է վիճակը, խոսվում է, որ Բրյուսելում նախապատրաստվում է հանդիպում, չեն բացառում ադրբեջանական լրատվամիջոցները, չունենք դեռ տեղեկություն, բայց չեն բացառում, որ Ալիևը կարող է հրաժարվել գնալ Բրյուսել։ Ինչ, ահա այսպիսին է իրավիճակը։ Տեսեք, սկսենք Բիշկեկից։ Ճիշտ է, Փաշինյանը հարցազրույց ունեցավ Բիշկեկից անմիջապես առաջ, ասելով, որ վեկտորը չի փոխում, որ Ռուսաստանի հետ խնդիրներ չունեն, ձեր նշած 3+3 ձևաչափի հետ էլ խնդիր չունեն, ասելով, որ երբևիցե չի եղել դեպք, որ 3+3-ը Հայաստանի պատճառով հանդիպումը չկայանա, բայց այնուամենայնիվ Փաշինյանը Բիշկեկ չգնաց։ Հիմա Պուտինը իր խոսքում Բիշկեկում փորձեց այդ երևույթը, որ Փաշինյանը չի գնացել, որոշակի օրեն սրբագրել, ասելով, դե դժվար ժամանակներ են Հայաստանում, դրա համար Փաշինյանը զբաղված է, դրա համար դե հասկանալի է, եկեք հասկանանք Փաշինյանին, բայց ստեղ մի բան էլ նշեմ, լավ, Փաշինյանը շատ զբաղված էր, մասնավորապես կապված ենթադրաբար այն հոսքի հետ, որ կար Ղարաբաղից մեր հայրենակիցների դուրս գալու հետ կապված, հա, բայց ինչպես բացատրել, որ հանդիպմանը չգնաց նաև Արադ Միրզոյանը, երբ որ հնարավորություն կար Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ հանդիպում ունենալ, և ի վերջո ռուսական կողմը սպասում էր այդ հանդիպմանը, այսինքն այնուամենայնիվ դա այդքան էլ այդպես չի, և այստեղ կա հասկանալիա լարում, և նաև հաշվի առնելով այն, որ Ալիևը դրա մասին խոսեց, ասելով, որ վերեկանում Փաշինյանը գնում է Գրանադա, 5 ժամ թե 6 ժամ թռնում է, և կարող էր հանգիստ գալ Բիշկեկ, որը շատ ավելի մոտիկ է, և նաև շեշտադրում արեց, որ Գրանադայում նա ինչ-որ փաստաթուղթ է ստորագրում, որը վերաբերվում է նաև մեզ, որը մեր հետ կապված է նաև, իսկ մենք այնտեղ չկայինք, տարօրինակը, իրականում տարօրինակ։ Հիմա պետք է հասկանալ, թե ինչ է կատարվում։ Կատարվում է հետևյալը, մենք մի անգամ չի, որ նշել ենք, որ շարունակ գնում է մրցակցություն տարբեր բևեռների միջև, թե ով է վերահսկելու և բնականաբար համակարգելու և դրանից բխող առավելագույն բարիքը, բոնուսները ստանալու հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումից, Արևմուտքը փորձում է իր հարթակներում դա իրականացնել իր շեշտադրումներով, Ռուսաստանը փորձում է իր հարթակում դա իրականացնել իր շեշտադրումով, և այս վերջի ժամանակները, մասնավորապես Գրանադայից հետո, և նաև այն լուրը, որ դուք նշեցիք, որը պարզ չի ճշգրիտ է թե չէ, որ Ալիևի համար շատ ավելի այսօր դարձել է
իր քինքին ավելի հաճելի է ռուսական հարթակում խնդիրները լուծել, եւ դրա մասին Ալիևը նորից արտահայտվել է, ասելով, որ եթե Փաշինյանը չի ուզում ռուսական հարթակը, մերժում է ռուսական հարթակը, ապա մենք կարող ենք երկկողմ դանել, այսինքն չի ասում Ալիևը, որ մենք կշարունակենք դանել արևմտյան հարթակներում, ասում է, եթե ռուսականը չես ուզում, արի երկկողմ անենք, եւ այդ տեսակետից նաեւ հատկանշական էր Ալիևի այցը Վրաստան, որտեղ նա նույնիսկ Վրաստանին էր փորձում ներգրավել այս գործընթացի մեջ, եւ Վրաստանը դառնար միջնորդի, այսինքն արևմտյան կողմը մասնավորապես վերջի դեպքերից հետո, որը կատարվեց Ղարաբաղում, ունի արտահայտված դժգոհություն Ալիևի վարկագծից եւ այն պայմանավորվածությունների խախտումից, որ Ալիևը իրականացրել է արևմուտքի հետ, որովհետեւ արևմուտքը շարունակ ասում էր, որ ուժ չի կիրառվելու Արցախում։ Փաստորեն Ալիևը ուժ կիրառելով կամ պայմանավորվածություններ է խախտել, որը շատ հավանական է, կամ Ալիևը այլ պայմանավորված, ներքին պայմանավորվածություն, թաքուն պայմանավորվածություններ ունենալով առերես արևմուտքը դժգոհում է, որ Ալիևը խախտել է այնուամենայնիվ։ Հիմա դժվար է ասել որն է, բայց էթնիկ մաքրումներ եղան, մենք ունեցանք մեր ամբողջ հայ բնակչության արտահոսք Արցախից, Արցախը փաստորեն դատարկվեց, եւ արևմուտքը հիմա դրան արձագանքում է, սուր տարբեր հայտարարություններ եղան, Հայաստանի իհարկե դիմումով լսվում է հարցը Հագայի դատարանում կրկին, Ամերիկայի արտաբան դրսևորումներ եղան բացասական, Ֆրանսիայի դրսևորումներ եղան բացասական, Եվրոխորհրդանի դրսևորումը եղավ բացասական, եւ այդ ամբողջը խիստ հակաադրբեջանական, ակամ նկատելի հակաադրբեջանական էր։ Ճիշտ է, միաժամանակ ասվում էր, բայց այնուամենայնիվ պետք է կարգավորում լինի հայ-ադրբեջանական խաղաղություն, եւ այն, բայց այդ շեշտադրումը հակաադրբեջանական կար, եւ այդ տեսակետից նաեւ հատկանշական է Եվրոմիության խոսքը Շարլ Միշելի, Եվրոմիության ղեկավարի, որը ասեց հետեւյալը, որ Ադրբեջանի հետ մենք ունենք խնդիր, չնայած նա գործընկեր է, բայց միևնույնն է, մենք Ադրբեջանի հետ ունենք խնդիր։ Այսինքն այս ամբողջը, որ փաթեթով վերցնում ես, պարզ է, որ Ալիևի համար այնքան էլ հաճելի չի Եվրոմիության կամ արևմտյան ընդհանուր առմամբ ամերիկյան հարթակներում հանդես գալ, եւ այնտեղ նա խնդիրներ ունի, կամ այնտեղ նրա վրա ճնշում է գործադրվում, եւ նա չի կարող ամբողջովին անել այն, ինչ որ ուզում է։ Ռուսաստանի մասով ինքը այդ խնդիրը չունի։ Բարի, եկեք այստեղ մենք կանգ առնենք, երկու ճշտում, այսպես իմ կողմից, դուք ասացիք, այո, ճիշտ եք ասել, Ալիևը ասել է, եթե դու չես ուզում Ռուսաստանի հարթակում ինձ հետ բանակցել, արի երկկողմ նստենք, եւ Հայաստան, Ադրբեջան, այդ երկկողմը որքանով է նպատակահարմար Հայաստանի համար եւ Ադրբեջանի համար, ինչու է Ադրբեջանը դա առաջարկում, արժի գնալ երկկողմ բանակցությունների հարց, դա Հայաստանի համար ձեռնտու է, եւ ինչու է Ալիևին թվում, որ իրեն է ձեռնտու դա։ Ես կարծում եմ այստեղ խոսքը գնում են այն իրավիճակի մասին, ինչու գտնվում է Հայաստանը եւ Ադրբեջանը։ Ադրբեջանը հաղթած պետությունը պատերազմի վերջի փուլում, եւ Ադրբեջանը կարողանում է ճնշումներ գործադրել հայկական կողմի վրա, Նիկոլ Փաշինյանի վրա Ալիևը անձամբ կարողանում է ճնշում գործադրել, եւ Նիկոլ Փաշինյանը ընկրկում է։ Չի եղել դեպք, երբ որ Ադրբեջանը մի բան ասի կամ մի բան անի, եւ հայկական կողմի իդեմս Նիկոլ Փաշինյանի կարողանա դրան համարժեք արձագանքել կամ կարողանա համարժեք գործողություններ իրականացնել։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը թույլ բանակցող է, հարցնում եմ, Նիկոլ Փաշինյան, դուք ասում եք Նիկոլ Փաշինյանը թույլ բանակցող է, Ալիևը ուժեղ բանակցող է։ Չէ, ես ասեմ այլ բան, ես ասեմ Նիկոլ Փաշինյանը ոչ թե բանակցող է, Նիկոլ Փաշինյանը հայկական պետությունը, պետականությունը կործանող անձ է, ինքը վատ բանակցող չի միայն, նա վատ կառավարիչ է ընդհանրապես, նա ընդհանրապես պետական այլ չի, իսկ Ալիևը այդ տեսակետից ունի բազմաթիվ առավելություններ, եւ ամենակարևորը, Նիկոլ Փաշինյանը կապիտուլյանտ է, նա ստորագրել է կապիտուլյացիոն փաստաթուղթ, Ալիևը հաղթող է Նիկոլ Փաշինյանի հետ հարաբերություններում, նա պարտադրել է Պուտինի հետ միասին, իհարկե, որ Նիկոլ Փաշինյանը կապիտուլյացիոն փաստաթուղթ ստորագրի, հիմա այդ հարաբերություններում, երբ որ տետատետ նստեն եւ բանակցենք խոսեն,
Parza vor aliun în nicatele arăvelucion. Iar vei ce masăm vor xosca vor ca al paiman na vor vătucionen vor te tesanele vor et partucionen vor mencare cinc santeva canin da cazma care fac partucionen. Așa că Nikol Pashinyan handisanumer Aliyev Putin cam rus turcakan et hamagortsaktsyan mas որպես գործընկեր, կրտսեր գործընկեր, բայց գործընկեր. Այսինքն այս հարաբերություններում, եթե միջնորդներ չկան, եւ միջնորդները, եթե ենթադրենք արևմտյան կողմը չի, Նիկոլ Փաշինյանը շատ խեղճ վիճակում է հայտնվել, իսկ Ալիևը բնականաբար Բարի, Նիկոլ Փաշինյանը կգնա այդպիսի առանց միջնորդի բանակցությունների? Ես դժվարանում եմ ասել. Կգնա թե ոչ, եւ պետք է գնա թե ոչ. Ես դժվարանում եմ ասել, կգնա թե ոչ, կարծում եմ փորձի խուսափել դրանից, բայց եթե ճնշումը շատ մեծ լինի, Նիկոլ Փաշինյանը բարձ ուժեղ ճնշումներին ճնշումների պարագայում զիջում է, մենք դրան բազմաթիվ անգամ պետք է ճնշի նրան ուղիղ բանակցությունների գնալ Ալիևի հետ, Արևմուտքը եւ Պուտինը, Ռուսաստանը, Ռուսաստանը կստիպի, Ռուսաստանը կուզենա, որ իր հարթակում դա լինի, իր միջնորդությամբ լինի, որ ինքը կողմ լինի եւ ինքը իրենը կարողանա վերցնել, բայց քանի որ ռուս ադրբեջանական կամ Պուտին Ալիև կամ ռուս թյուրքական ադրբեջանա-թուրքական տանդեմի հետ հարաբերությունները դաշնակցային են, ապա եւ այդ դաշնակցության մեջ դաշնակցային հարաբերությունները թյուրքական կողմը այսօր ունի առավելություն ռուսականի հետ հանդեպ, այդ պարագայում թյուրքական կողմի պահանջով Ռուսաստանը կարա համաձայնի երկու կողմի, իսկ Փաշինյանը պետք է ամեն գնով փորձի խուսափել։ Երևի թե այստեղ տեղին է հարցնեմ, ունեք որևիցե կամ որևիցե մեկը այդ մասին խոսել է, թե ոչ, թե ինչպիսին է Ռուսաստանի դիրքորոշումը այդ նույն Ալիևի բարձրացած անկլավների թեմայով? Չէ՞ որ եթե Ռուսաստանի հարթակ, Ռուսաստանը առաջարկում է իր հարթակը եւ առաջարկում է բանակցություններ, բանակցությունների մեջ խաղաղ, նրանք ասում են խաղաղ պայմանագիր, հա, չնայած մենք Հայաստանը եւ Ադրբեջանը իրար պատերազմ չէին հայտարարել, դա առանձին հարց է, եթե ուզում եք անդրադարձեք այդ խաղաղ պայմանագիր ձևակերպմանը, եւ երկրորդը խաղաղ պայմանագրի շրջանակներում պետք է քննարկվի երևի թե տանկլավների հարցը, նրանք ինչ-որ գենշտաբի քարտեզներ են առաջարկում, Ռուսաստանի դիրքորոշումը, ինչու է Ալիևը այդքան վստահ Ռուսաստանի հարթակում բանակցելուց? Մենք գիտենք Զանգեզուրի միջանցքը խնդիր են, նրանք համենայն դեպս ամեն անգամ այդ մասին խոսում են, շինծու է, արհեստական է, թե առկա է այդ հարցը? Հասկացանք, տեսեք, գանք ամենա սկզբից, երեք Բիշկեկում Պուտինը ասաց հետևյալը, որ Ղարաբաղի հարցի վերջին իրադարձություններից հետո այլևս էլ խնդիր չկա, կարելի է այդ խաղաղության պայմանագիր ասածը, կամ դա խաղաղության պայմանագիր են կոչում, դա ի վերջո երկու երկրների Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման խնդիր է։ Չի, խաղաղություն բառը միշտ օգտագործում են, դա ավելի շատ մեր Նիկոլ Փաշինյանն է դա շատ սիրում օգտագործել, խաղաղության դարաշրջան, խաղաղության, դե որովհետև իր ընկալումով եւ իր բացատրությամբ մենք դարերով թուրքերի հետ, թուրքական կողմի հետ պատերազմներ ենք ունեցել, կռիվներ ենք ունեցել, ջարդ է եղել, սա ցեղասպանություն է եղել, հիմա Ղարաբաղի պատերազմները, Արցախյան պատերազմը, զգայականը մի կողմ դնենք, իրավաբանական հետևանքներ չի ունենա այդ խաղաղության պայմանագիր անվանումը։ Չեմ կարծում, որովհետև հայտարարել են պատերազմ, թե չեն հայտարարել, մենք պատերազմի մեջ ենք եղել եւ ենք։ Պատերազմը չի ավարտվել։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պատերազմը չի ավարտվել, ավելին ասեմ, Հայաստանի եւ թուրքական կողմի, թուրք-ադրբեջանական տանդեմի միջև պատերազմը չի ավարտվել, ուզում եք ավելին ասեմ, Հայաստանի եւ ռուս-թյուրքական տանդեմի միջև պատերազմը չի ավարտվել, այսինքն այդ պատերազմը ուզում են բերեն ավարտի, իսկ ավարտը լինելու է հերթական կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրումը, որի անունը դնում են խաղաղություն։ Հիմա Պուտինի ասածը, որ Արցախում, Ղարաբաղում արդեն այս դեպքերից հետո էլ հարց չի մնացել, կարելի է ստորագրել, նշանակում է, որ Պուտինը այդ էթնիկ զտմանը տեղյակ է եղել ոչ միայն, այլ նաև մասնակցել է, որովհետև ռուսական զորախումբը, որը այնտեղ գտնվում էր, խաղապա անվան տակ, հա, նա դիտորդի կարգավիճակ է ունեցել եւ որևէ կերպ չի միջամտել, որպեսզի էթնիկ մակրումները չլինեն, ավելին նա խրախուսել եւ աջակցել է ադրբեջանական կողմին իր այնտեղ գտնվելու ամբողջ ընթացքում, սկսած
Լաչինի միջանցքի բացումը, տեղափոխումը Լաչինի միջանցքի վրա ադրբեջանական բաների սահմանային կետի տեղադրումը, խծաբերդի դեպքերը եւ այլն, այսինքն ամբողջ այս ընթացքում ռուսական կողմը եղել է ադրբեջանի գործընկերը։ Եվ երեկ Պուտինը նույնպես հետաքրքիր բան ասեց, մինչեւ այդ էլ էր դա ասել, ասաց, որ ռուսական այդ զորախումբը կամ խաղաղապահ ասացի միակ գործառույթը եղել է նա, որ ինքը դիտարկի, որ այսպես ասած կրակ չբացվի, այլ բան նա անելիք չի ունեցել, այսինքն դա դիտորդական առաքելություն է եղել, զենքով, զրահով, բայց փաստացի դիտորդական առաքելություն է եղել, դրա մասին է ասել Պուտինը, իսկ առաջ նա նաև ասեց, որ մի քանի օր առաջ Վալդայում, եթե չեմ սխալվում, նա ասեց հետևյալը, որ այդ դիտորդական առաքելությունը կամ խաղաղապահները չեն ունեցել կարգավիճակ Ադրբեջանի հետ կողմից տրված, նա բառացի տա ասեց, եւ ասեց, որ դա պայմանավորված է եղել միայն նոյեմբերի 9-ի 10-ի այդ համաձայնագրով կամ հայտարարությամբ, այնտեղի նրանց ներկայությունը, եւ նորից նույն բանը, նրանք դիտորդական առաքելություն են կատարել, այսինքն փաստորեն անվտանգության երաշխավոր Արցախի հայության չի եղել, Հայաստանը այդ երաշխավորի իր կարգավիճակից հրաժարվել է 20 թվի պատերազմից հետո, ռուսական խաղաղապահ կոչվածները, որ իբր թե պետք է այդ երաշխավորը լինեին, այդպիսին չէին, եւ հայությունը Արցախի դեմ առ դեմ կանգնած էր մի պետության դեմ, անունը Ադրբեջան, մնացածի ռուսների եւ թուրքերի աջակցությամբ, որոնք խնդիր ունեին հայությանը այնտեղից արտաքսել եւ արտաքսեցին։ Եվ արտաքսեցին, որովհետև ուժերը անհամաչափ էին։ Հիմա գալիսենք նորից այսօրվան Ռուսաստանի հարթակում, ռուսական հարթակում հայ-ադրբեջանական բանակցությունների այդ երկու կետն եմ ես նորից նշում, խոսվելու է իհարկե սահմանագծելու մասին, եւ ինչու է Ալիևը այդքան վստահ տանում այդտեղ։ Որովհետև ասեցի, որովհետև ռուսները եւ թուրքերը Թուրքերը շարունակում են նույն գործը։ Բարի, հիմա ուրիշ հարց. Ինչ տվեց Հայաստանին արևմուտքի հարթակում բանակցությունները, դրական եւ գուցե եւ բացական, ինչ տվեց ընդհանուրեմ տալիս։ Ես այլ կողմից մոտենամ ձեր հարցին։ Բանակցություններ են ընթանում եւ այդ բանակցություններում կան ընթացող բանակցություններում կան կողմեր, Ադրբեջանը թուրքական կողմը, հա, որը ելնում է իր ազգային եւ պետական շահից, ռուսական կողմը, որը ելնում է իր ազգային եւ պետական շահից, արևմուտքը ընդհանուր առմամբ կարելի է տարանջատել ֆրանսիական, եվրոմիություն, ամերիկյան կողմ, որոնք ելնում են իրենց ազգային եւ պետական շահերից, հայկական կողմ, որպես այդպեսին, որը ելնում է իր ազգային եւ պետական շահերից, գոյություն չունի, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը Եվ ամբողջ վարչախումբը, ամբողջ ընթացքում, ինչպես եւ ասացի, հանդիսացել է ռուս-թուրքական կողմի կրտսեր գործընկեր։ Այդ համակարգը, որը բերել է իշխանության Նիկոլ Փաշինյանը, իր ամբողջ էության ապազգայինն է, հակապետականն է, կորպորատիվ է եւ ՀԿՀ-ն է, եւ սպասարկում է օտարի շահերը Հայաստանում։ Եվ այստեղ մենք ունենք լրջագույն խնդիր։ Մենք չենք կարող որևէ կերպ շահել որևէ բանակցություն, որովհետև հայկական ազգային եւ պետական շահը ներկայացնող չկա։ Մեկ վարքյան այստեղ կանգնեմ։ Ինչու՞։ Եվ մեկ պատասխան կարող է լինել՝ նա գործակալ է, երկրորդը՝ նա պարզապես վարձված է, կաշառված է։ Ինչու եք շարունակում պնդել, որ Նիկոլ Փաշինյանը, հենց անձնավորված եմ հարցնում, որտեղ դուք անձնավորված եք ասում, չի սպասարկում հայաստանյան պետականության շահերը։ Ինչեմ այդպես ասում, որովհետև կան բազմաթիվ փաստեր այն պահից, որ Նիկոլ Փաշինյանին բերել են իշխանության, ես չասեցի եկել է իշխանության, այլ բերել են իշխանության, իսկ ովքեր են բերել, ես դրան ուզում եմ հիմա առադառնալ, ես ասացի հետևյալը, որ իշխանական համակարգը Հայաստանը տիրող, որը իր էությամբ, ինչպես եւ ասացի, ապազգայինն է, հակապետականն է, ՀԿՀ-ն է եւ կորպորատիվը, այդ իշխանական համակարգը Նիկոլ Փաշինյանը չի ստեղծել, այդ իշխանական համակարգը ձևավորվել է եւ բյուրեղացել է դեռ 94-95 թվականներին, եւ այդ պահից սկսած
առ այսօր նա ունեցել է տարբեր վարչակարգեր, որից մեկը Նիկոլ Փաշինյանն է։ Եվ այդ վարչակարգերը շարունակելով եւ փոխլրացնելով եւ փոխարինելով մեկը մյուսին ունեցել են մի խնդիր։ Այդ խնդիրը եղել է հայկական պետականության որպես գործոն վերացումը, որտեղ այդ վարչակարգը եղել է օտարի մետրոպոլիայի, տվյալ դեպքում ռուսական մետրոպոլիայի շահերի սպասարկում։ Սա է իրողությունը։ Եվ այդ վարչակարգը առոչինչ դարձրեց, մսխեց բոլոր այն հաղթանակները, որ հայությունը 90-ից 94-95 թվականին ունեցել էր պատերազմում, հաղթանակը Արցախյան առաջի պատերազմի առաջի փուլում եւ պետականաշինությունը մեղած հաղթանակները։ Ոչնչացրեցին։ Հիմա Նիկոլ Փաշինյանը գործակալ է, Նիկոլ Փաշինյանը այդ գաղափարի կրողն է, Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից ձեռամբ հայտարարված, որ մենք որևէ խնդիր մեր հարևանների հետ չունենք եւ չենք կարող ունենալ, որ Հայաստանը Նիկոլ Փաշինյանի ասած 29800 քառակուսի կիլոմետրանոց Հայաստանը, դա դեռս 94-95-ին է, չէ՞, այդ ձևավորվել այդ մոտեցումը, որ Հայաստանը պահանջատեր չի, Հայաստանը ցեղասպանության եւ հայրենազրկման հետ կապված 1915 թվականի որևէ բանի համարժեք պատասխան ստանալու կարիքը չունի, հատուցում ստանալու կարիքը չունի, որ Հայաստանը ոչ թե 1918-ից 20 թվականի հանրապետության իրավահաջորդն է, այլ սովետական Հայաստանի իրավահաջորդն է, որ Ղարաբաղի խնդիրը ի վերջո ոչ թե միացման խնդիր է, այսինքն ոչ թե հայկական հարցի տիրույթում եղած խնդիր է, այլ ինքնորոշման խնդիր է, այդ ամբողջ թնջուկը ամբողջը իր հետ։ Հենց նա ինչ որ Նիկոլ Փաշինյանն այսօր կյանքի է կոչում։ Ի վերջո Նիկոլ Փաշինյանը Ղարաբաղի հարցը փակում է, ցեղասպանության եւ հատուսման հարցերը, հայրենազրկման հարցերը փակում է, պահանջատիրության հարցը փակում է, հայկական հարցը փակում է եւ համաձայնվում է 29800-ի շրջանակում ունենալ ինչ որ ոչ կենսունակ պետություն, որը դեռ հարցականի է, որը դեռ հարցականի տակա Ալիևը եւ մնացած։ Վերադառնանք այն հարցին, ինչ տվեց Հայաստանին արևմուտքի հարթակում բանակցությունները։ Հիմա գալով դրան ասեմ հետեւյալը, որ քանի որ հայկական շահը ներկայացնող չկա, բոլորը այդում արևմուտքի, ինչպես ասի, ելնում են իրենց մոտեցումներից։ Այստեղ Հայաստանին ինչ տվեց, ինչ չտվեց, դա այդքան էական չի լինի։ Ո՞վ է վերահսկելու կամ համակարգելու Հայաստան կոչվող, արդեն պետություն չասեմ, տարածքը, արևմուտքն է վերահսկելու, թե ռուս-թուրքական տանդեմը։ Հիմա տարբեր մարդկանց մոտ, հայ կոչվող մարդկանց մոտ տարբեր մոտեցումներ կան, որ արևմուտքը վերահսկի ավելի լավ կլինի մեր համար, ի վերջո դրանք մարդասիրական ինչ-որ բաներ ունեն, թուրքերը, ռուսները որ գան մեզ ճնշելու են, էլի մենք ընկնելու ենք շատ ծանր վիճակում, այն մյուսները ասում են, չէ, ռուսները միշտ փրկել են, հիմա թող ռուսները լինեն, արևմուտքը չլինի, արևմուտքի ի՞նչ արե մեր համար, այսինքն այդ կարգի քննարկում ա գնում, այդ կարգի նարատիվներ են գնում Հայաստանի Հանրապետության տարբեր խմբերի միջև։ Եվ իշխանության, եւ ընդդիմություն կոչվող չկա այն մոտեցումը, որ Հայաստանում արմատական փոփոխություն է պետք։ Հայաստանում այդ նշած եւ նկարագրած իշխանական համակարգը պետք է դուրս մղվի։ Հայաստանում պետք է գան ազգայնական ուժեր իշխանության, որ կարողանան եւ արևմուտք եւ մնացածի հետ համադրեն մեր ազգային եւ պետական շահերը։ Այդ փոփոխությունների մասին կուզեմ ուրեմն սկսենք խոսել։ Դուք երկու թևերը նկարագրեցիք, իղ ձերը եւ սպասելիքները եւ Ռուսաստանից եւ արևմուտքից, եւ ասացիք այսպես. կա երրորդ ճանապարհ, դա պետք է փոփոխություններ։ Եկեք այդտեղ մի քիչ, եթե դուք ունեք, ես գիտեմ, որ դուք այդ մասին վաղուց խոսում, զրուցում եւ քննարկում եք ձեր զուսակցության շրջանակներում։ Լավ, եթե ոչ ներողություն, լավ, չեմ ուզում ասեմ, ոչ գուբերնիան եւ ոչ այդ բանը, հա, վիլայաթը, որը ներողություն եմ խնդրում, այդ ոչ էլ արևմուտքի որևէ տարբերակ, հա, այսինքն հա, արևմուտքը ինչ տարբերակ է առաջարկում, էդ էլ պարզ չի։ Չէ, դե հիմա որևէ տարբերակ, ինչ լծակներ կամ ինչ է, պրոտեկտորատ են ասում, հա, երիտե պրոտեկտորատ, անոնը ինչ ուզում ենք դնենք։ Լավ, մենք չենք ուզում ոչ պրոտեկտորատ, ոչ գուբերնիա, ոչ վիլայաթ։ Մենք եւ դուք չենք ուզում։ Ես կարծում եմ, իսկ շատերը որ ուզում են։ Լավ, եկեք նրանց մասին, այդ փոքրամասնությունը, թե մեզ ամասնությունը մենք չդատենք, այդ հատվածի համար պատասխան պատրաստեք խնդրեմ։ Տեսեք, այստեղ կարևոր բան ասեցիք, մեծամասնությունը թե փոքրամասնություն, դա շատ կարևոր դիտարկում է եւ ոչ թե դատենք, այլ մենք դա պետք է գնահատենք։ Որտեւ եթե մենք դա չենք գնահատում, դատելու խնդիր չի։
Եթե չենք գնահատում, մենք չենք կարողանում առերեսվել իրողության հետ։ Իսկ եթե չկարողանանք առերեսվել այն իրողության հետ, որում մենք ապրում ենք, մենք չկարողանա լուծումներ գտնել, որոնք արդյունավետ կլինեն։ Իրողությունը հետևյալն է։ Այսօր Հայաստանում հայ կոչվող բնակչության ճնշող մեծ, տեսանելի մեծամասնությունը, ճնշող մեծամասնությունը իրենք փորձում են խնդիրները դիտարկել փրկչի լույսի տակ։ Որևէ մեկը պետք է գա եւ մեզ փրկի։ Այդ որևէ մեկը այն իմ թվարկած կենտրոնների շրջանակում է լինելու, մարդիկ, որ ակնկալում են, կամ որևէ անձեր, որովհետեւ մարդկանց մի մասը այս վիճակի հետ համակերպվել են, մյուս մասը դժգոհ են, հա, դա բավականաչափ հոծ խումբա, բայց պատրաստ չեն իրենց հարմարվետության գոտուց դուրս գալ, այսինքն կոմֆորտի զոնա ասածից դուրս գալ, այսինքն իրենք ուզեն, որ փոփոխություն լինի, բայց իրանցից դուրս, իրենք պատրաստ չեն որևէ մի բան անելու, եւ շատ նեղ շերտ է մնացել արդյունքում, որոնք պատրաստ են լինել առաջամարտիկը պայքարի, հիմա գանք պայքարի ձևին, բովանդակությանը գուցե Եվ ձևին եւ բովանդակությանը, երկուսը իրար հետ, որտեղ դա փող լրացնում է, այսպես ասած, դիալեկտիկական իր կապի մեջ։ Ես ինչպես եւ ասեցի, մենք ունենք Հայաստանում օտարի իշխանություն, եւ Հայաստանում ունենք վարչակարգ եւ իշխանական համակարգ, որ սպասարկում է այդ օտարի շահերը։ Ի վերջո, այս պահին այդ օտարը ռուս-թուրքական տանդեմն է եւ վերջի 30 տարին ռուս, հետո թուրք, հետո հիմա արդեն թուրք-ռուս, բայց այդ օտարը կարելի է ցանկացած այլ մեր համար համենայն դեպս որպես քաղաքականոց տարբերություն չկա օտարով, կարող է երանգային տարբերություններ լինեն, բայց ընդհանուր առմամբ օտարի սպասարկում Հայաստանում պետքա չլինի, իշխանությունը պետքա սպասարկի հայկական շահը, հայկական ազգային եւ պետական շահը, քանի որ օտարի սպասարկում կա, քանի որ օտարի իշխանություն կա Հայաստանում, օտարից ազատվելու միակ ձևը ազգային ազատագրական պայքարն է, ազգային ազատագրական պայքարը, ազգային ազատագրական պայքարի առաջի թիրախը պետքա լինի, եթե օտարները թշնամանք են ներ նկատմամբ տածում, հա, ունեն ներքին գործընկեր, կրծեր, դա ներքին թշնամին է, այսինքն ազգային ազատագրական պայքարը պետքա թիրախավորի եղած իշխանական համակարգը, այդ իշխանական համակարգի փոփոխությամբ, արմատական փոփոխությամբ, միայն ոչ թե համագործակցություն, հաշտվողականություն, արմատական փոփոխությամբ միայն հնարավոր օտարից ազատվել, ազգային ազատագրական պայքարը ենթադրում է քաղաքացիական պատերազմ։ Չէ, ինչ եք ասում քաղաքացիական պատերազմ, ազգային ազատագրական ձևը, դուք ասացիք ձևը, մասին կխոսենք հիմա, այդ ձևը դուք ասացիք անվանումը, ազգային ազատագրական պայքար, հրճակեցիք, որ այդպես է պետք։ Հիմա ես հարցնում եմ այդ պայքարի գործիքները, ձևերը։ Այդ պայքարի բոլոր գործիքները միջազգայինորեն ճանաչված են, բոլոր գործիքները, բոլոր անխտիր բոլոր գործիքները հնարավոր կիրառելի կարող են լինել նաև Հայաստանում, հա, եւ այն պարագայում, երբ որ եղած իշխանական համակարգը իր այսօրվա վարչակարգով այլևս չունենա հնարավորություն Հայաստանում իշխելու, ինչպես չունենա, ինչի հետևանքով չունենա, պայքարի հետևանքով, պայքարի տարբեր ձևաչափերի հետևանքով, բայց այդ հետևանքների մեջ, այդ ձևաչափերի մեջ օրինակ, հա, ընտրությունը չի կարող լինել, ընտրությունը բացատրեմ ինչի չի կարող լինել, մենք բազմաթիվ անգամ խոսել ենք դրա մասին, որ եղած վարչախմբը եւ վարչախմբերը միջև այսօր ունեցել են ամբողջ գործիքակազմը ընտրություն կոչվող միջոցառումը բերել իրենց ուզած արդյունքի։ Եվ Հայաստանում ընտրություններով երբևիցե իշխանապողություն չի եղել, ընտրություններով եղել է իշխանության փոխանցում մի վարչակարգից եղած համակարգի մեջ մյուս վարչակարգին, վերջի հենց ամենավերջի օրինակը այս Երևան քաղաքի ավականու օրինակը հենց դա էր, շատ մեծ խոսույթ կար, այդ տեսեք, եկեք ընտրությունների, մենք այս կանենք, մենք այն կանենք, թվացալ իշխանության կամ վարչակարգի թեկնածուն չուներ, չէ, այդ վարկանիշը, բայց այնուամենայնիվ հավաքեց իշխանական համակարգի ներկայացուցիչը ամենամեծ տոկոսը, որը իր գործընկերների հետ բավարար չեղավ, որ 50%-ից ավել լինի,
բայց այն մյուս կողմը, որը իբր թե ընդդիմությունը, այնտեղից էլ եկան եւ աջակցեցին, որ իշխանությունը վերընտրվի կամ վերարտադրվի ընտրություններով, որոնք օտարի իշխանության ներքո են, հնարավոր չի, դա տրամաբանական էլ չի, որ իշխանական համակարգը կամ վարչակարգը թույլ տա իրեն հաղթեն։ Ինքը բոլոր գործիքները օգտագործել է եւ օգտագործելու է, սկսած ադմինիստրատիվ լծակներից, վերջացրած փողոցով եւ այլ լծակներով, որպես ինքը վերարտադրվի։ Ինքը դրա համար նաեւ հատուկ մարմիններ ունի, չէ՞, ընտրական հանձնաժողով, սա ունի, նա ունի, ամեն ինչ ձևավորված է, բյուրեղացված ձևավորված է, որ վերարտադրություն լինի, բայց բեմադրությունը, այն որ ասում են հայտնի հին հռոմից եկած խոսքը, հաց եւ հանդիսություն, չէ՞, հանդիսությունը շատ լավ կազմակերպում են շոուն։ Այո, եկեք ես գործիքներին նորից կվերադառնամ, պարզապես մենք մի հատ նորից արձանագրենք, ձևակերպենք ազգային համաձայնության փոխարեն, որը կուժեղացնի Հայաստանը ներսից, դուք համարում եք համաձայնության, մենք չենք կարող գալ դեռ, եւ առաջարկում եք հակառակը անել, ազգային ազատագրական պայքար ներքին թշնամու դեմ հայտարարեցիք դուք։ Հիմա գալիս եմ այդ հարցին։ Բայց այստեղ դուք բան եք ասում, որին պետք է կարծում անդրադառնալ։ Դե ես չեմ, ես հենց դա ասում եմ, որպեսզի դուք անդրադառնաք, չէ՞, մի րոպե։ Այո, ես հակադրում եմ, կա երկու հակադիր, ասենց ասեմ, եզրույթ կամ հասկացություն, դա հակադիր փիլիսոփայություն անգամ կարող եմ ասել, հակադիր չեն, ասեմ ինչի, ազգային համաձայնություն եւ ազգային ազատագրական պայքար ներքին դաշտում։ Հիմա ես մենք չենք մերժում ազգային համաձայնությունը, բայց չես կարող համաձայնություն ունենալ թշնամու հետ։ Մենք համաձայնության կողմ ենք, բայց համաձայնության կողմ ենք որոշակի նպատակներով եւ սկզբունքների շուրջ։ Չես կարող համաձայնություն ունենալ մարդկանց հետ կամ խմբերի հետ, որոնք ունեն կենսագրություն կամ պատմություն թշնամական վերաբերմունքի հայոց պետականության եւ հայ ժողովրդի նկատմամբ, չես կարող համաձայն, դա կեղծ է։ Եւ այդ կեղծ թերի թյուր օրակարգերն են, որ հնարավորություն չեն տալիս, որ իրական իշխանապողություն լինի Հայաստանում։ Այդ թերի թյուր օրակարգերն են, որ մարդկանց մոտ այսպիսի ընկճախտ եւ բան է առաջացել։ Հիմա ինչպես մարդիկ հավատան նրանց, ովքեր որ հայտարարում են ազգային ազատագրական պայքար, ես բնավ 2020-ի մասին չեմ խոսում, որովհետև դա այն է, ինչ որ հենց համենայն դեպս առնվազն պատերազմից հետո, 2020 թվականի պատերազմից հետո խոսվում է եւ դուրս են գալիս եւ ասում են նույն այդ կապիտուլանտ բառը եւ ասում են Տիկոլ Փաշինյանը պետք է դուրս գա, եւ հետո մյուս ուժերը գալիս են ասում են՝ մի հավատացեք նրանք, նրանք վերարտադրում են, նրանք ամրացնում են Նիկոլ Փաշինյանի դիրքերը այդ բանով։ Ես խոսում եմ այն ամենի մասին, ես ինձանից չեմ դա հնարում կամ իմ վերլուծությունը չի դա, մենք հրաշալի գիտենք մեր հասարակության տրամադրությունները եւ ինչպես է մտածում հասարակությունը, որը չի հավատում մեր այս վերջին ընտրությունները, դրա վառ, ամենավառ ապացույցները, որ 70%-ից ավելին մարդ ընդհանրապես չգնաց, քվեչտվեց ոչ մեկին, այսինքն շղթեց, չհավատաց ոչ մեկի, ոչ պայքարը, ոչ մղումները ազնիվ։ Տեսեք, այդ 70%-ը, որ դուք ասում եք, դրա այդ 70%-ից 20-ը, դա ընդհանուր առմամբ այն տոկոսն է, որ չի մասնակցում ցանկացած 50։ Այո, դա շատ կարևոր է, այդ 50-ը մեզ տիպա։ 51 թողնենք։ 52, լավ։ Բայց դա շատ կարևոր է, այո, կա բացարձակ հիասթափություն եւ հավատ չկա որևէ մեկին նկատմամբ։ Հիմա նորից դուք հարց եք տալիս ազգային համաձայնության մասով, չէ՞, եւ ասում եք, որ մենք պնդում ենք, որ ներքին թշնամուն պետք է, այսինքն թիկունքը պետք է ապահովագրել, այսինքն ներքին թշնամուց ազատվել, հետո նոր անդրադառնալ արտաքին թշնամուն։ Այդ թշնամուն ով է հրճակում, ով է թշնամի, ով չի թշնամի, ամբողջ հարցը հենց դա է։ Չէ, ամբողջ հարցը դրանում է, բայց այդ թշնամին տեսանելի է, այսինքն բոլոր նրանք ես թվարկեցի եւ ասեցի, եւ դա տեսանելի է, բոլոր նրանք, ովքեր գործում են հայոց պետականության պետության դեմ եւ գործել են, դրանք եւ համագործակցում են արտաքին թշնամի հետ, դրանք ներքին թշնամիներն են։ Բայց այստեղ միան շատ կարևոր բան կա, դուք ասեցիք, շատերն են ասում կապիտուլանտ, շատերն են ասում, ավելին
ասեմ բոլորն են ասում, հա։ Դե փաստ է, դա որ ինքը ստորագրել է, դուք եք ասում, նա պատկերել է, որովհետև ստորագրել է։ Ես ուզում եմ ավարտեմ միտքս։ Երբ որ 20 թվականից հետո անմիջապես մենք ազգային ազատագրական պայքարի թեզը, հա, շրջանառում ենք եւ այդ թեզը բացարձակ, ну, կամ հիմնականում ընդունելի չէ, հիմա շատերը էլի կասեմ բոլորը ասում են ազգային ազատագրական պայքար։ Բայց դրանով հանդերձ տարբեր ուժեր, օրինակ, հանդես են գալիս հետևյալ մտքով, որ մենք երկու գերխնդիր ենք դնում, բոլորը բոլորի հետ եկեք միաբանվենք եւ այդ երկու գերխնդիրը լուծենք, հետո ոնց կստացվի, կամ հետո կերևա ոնց կլինի։ Երկու գերխնդիր, մեկի անունը դնում են Նիկոլ Փաշինյան, մյուսի անունը դնում են Արցախ։ Երկու գերխնդիր։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը գերխնդիր չի, բացարձակ։ Գերխնդիրը իշխանական համակարգը, որի մասին ես խոսեցի, որտեղ եկե Նիկոլ Փաշինյանը գնաց իշխանական համակարգից հերթականը, ով ուզումա լինի, նորից եկավ, մենք նույն վիճակն ենք ունենալու, երանգային տարբերություններով, բայց նույն վիճակը, այսինքն դա գերխնդիր չի։ Երբ որ դու ասում ես Արցախ գերխնդիր, պետք է հասկանանք Արցախ ասելով դու ինչի նկատի ունես։ Ունես Արցախի հանրապետություն, որ 30 տարի հետո մի թղթի ստորագրությամբ ասեցին հունվարի 1-ից 24 թվականը այլևս գոյություն չի ունենալու, թե ունես Արցախ երկրամաս, որը Հայաստանի մաս է եւ որը բռնակցվել է, բռնազատվել է ռուս-թուրքական միության կողմից դեռևս 1921 թվականին։ Դու ի՞նչ գոյություն ունես, այսինքն դու այդ բռնակցման հետևանքների դեմ ես պայքարում, թե ընկեղծ թեզի, որ Արցախի հանրապետություն եղավ իբրև թե հիմա չկա, մի թղթով ստորագրությամբ եղավ, մյուս թղթով վերացնում են։ Դուք ընդունեցի ես դա, բայց վերադառնանք այն հիմնական խնդրին, որի մասին մենք խոսում ենք, չէ՞, ոչ պրոտեկտորատ, ոչ վիլայատ, ոչ չգիտեմ ինչ, այլ հայկական խնդիր ենք մենք դնում Հայաստանի ներսում, փոփոխություններ։ Դուք ասեցիք, որ պետք է ազգային ազատագրական պայքարից սկսել, անգամ դրա ձևի մասին, բայց ես տենց էլ չհասկացա, ու ինչ ձև եք դուք ընտրում, ասեք ոչ ընտրություններ, ես ասեցի պատերազմ, ուրեմն ընտրությունները դա մի տարբերակ է, պատերազմը երկու ծայրահեղություններ են վերցնում, մեջին։ Ես ասում եմ, ես խնդրեմ ասեմ նորից, որպեսզի նորից չվերա կրկնեմ, ուրեմն ձևի եւ բովանդակությունը, ձևը եւ բովանդակությունը ինչպես եք փոխելու եւ ինչ բովանդակությամբ եք լցնելու այս օրակարգը։ Նորից ես ասացի, որ ընտրություններով դա հնարավոր չի, պարզ պատճառով, որտեմ ընտրությունները իրենք, որոնք կազմակերպվում են Հայաստանում 30 տարի շարունակ, իրենք բովանդակությամբ ընտրություններ չեն։ Ես ընդունեցի, ընտրություններ չեն, ես չեմ հարցում ինչի՞ չէ։ Ես ընտրություններ ի նկատի ունեմ եղած համակարգի ներսում։ Այո, հասկանալի է։ Ոչ թե ընտրություններ ընդհանրապես։ Մի ծայրահեղությունը դեմոկրատական փոփոխություն է, որը դեմոկրատական չի, եթե ուզում ես ասել, էլ այսինքն Հայաստանում դեմոկրատական ընտրություններ չեն եղել եւ չեն լինի, քանի այս իշխանական համակարգը տիրում է Հայաստանը։ Այսինքն դա բացառում ենք հիմա։ Ընտրություններից դուրս ցանկացած բոլոր գործիք, հնարավոր բոլոր գործիքը կազմել ընդունել են։ Անդվազումն է ընդունելի, հա, բայց անդվազումը չպետք է լինի Թավշյա հեղափոխությունը։ Հա, չէ, անդվազումը չպետք է լինի նորից իշխանական համակարգի կողմից վերահսկելի, որովհետև դա նույն բեմադրության մասը, չէ՞, նույն շոուի մասը, ոնց որ Նիկոլ Փաշինյանին փոխանցեցին իշխանությունը, բայց դրա տակ անդվզում ձևակերպվեց, անդվզում սցենարը գրված էր եւ վերադարձ նորից խփեն հիմա, այդ դուք ովքեր եք, հասարակության մասին եմ ասում, ես ցեզ անձամբ։ Հա, չէ, որովհետեւ հասարակությունը, հասարակությանն եմ ասում, դուք էլ դու հիմա ես դրա մասին էլ ասեցի, չէ, հասարակության ճնշող մեծամասնությունը այսօր չի մասնակցում եւ պատրաստ չի մասնակցել որևէ իրական պայքարի։ Դոփում ենք տեղում, այսինքն։ Չէ, մնաց այն նեղ շերտը։ Մենք ունենք նեղ շերտ, այն նեղ շերտն է, որոնք պատրաստ են անձնազողության, այն նեղ շերտն է, որը պատրաստ են առաջամարտիկ լինելու։ Ես, ինչպես դուք ասեցիք, չդատենք, բայց որոշակի գնահատական կարելի տալ, հա, այդ նեղ շերտի մասով։ Դա իմ մեր կարծիքով դա իրականում նեղ է, դա եղածի 3-ից 5% շրջանակում է, բայց դա երբ որ դու դիտարկում ես որպես իր ներուժով, որոնք պատրաստ են ինչպես եվ ասի անձնազողության եւ առաջամարտիկներ, դա իր հետևից կարա բերի մնացածը, տանի մնացածը։ Անձնազողությունը դա ենթադրում է զինվածության։ Պարտադիր չի։
ինչ զոհաբերության մասին խոսք արդյոք։ Պարտադիր չէ, անձնազորությունը նշանակում է, որ դու քո բանից իմ ասած հարմարվետության գոտուց դուրս ես գալիս, այն ամենը ինչ որ դու ունես, այն ամենը ինչով դու ապրում ես, եւ դա ինչ որ որոշակի քո համար ուրիշ բառ ասեմ, ոչ հայերեն, կոմֆորտ է ստեղծում, դու դա զոհում ես։ Լավ, ասենք թե հաջողվեց, ժամանակը քիչ է, դրա համար մի քիչ առաջ գնանք, այնուամենայնիվ այդ բովանդակությունն եմ ես ուզում հասնենք գոնե բովանդակությանը, թե եթե ոչ, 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 ապա ինչ։ Ապա ասեցի, ազգայնական Հայաստան։ Դա ինչ է իրենց ներկայացնում։ Դա, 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 դա։ Եկեք քաղաքական վենասյուները տեսնենք, ասենք հենց քաղաքականից, հետո տնտեսականը կնայենք։ Դա ներկայացնում է իրանից հետևյալը, որ ինչ է նշանակում ազգայնականություն, երկու բառով դա ասեմ, որպեսզի որտեվ հաճախ ազգայնականությունը ազգայնամոլության հետ խառնում են։ Ազգայնամոլությունը, ասեմ ազգայնամոլությունն է, որ մենք ամենից վեր ենք։ Դա ազգայնականությունը դա չէ, ազգայնականությունը հետևյալն է, որ մենք առանձնահատուկ ենք։ Մենք առանձնահատուկ ենք, բայց դա չի նշանակում, որ առանձնահատուկ չի որևէ մեկ ուրիշը նաև։ Առանձնահատուկ է նաև ֆրանսիացին, առանձնահատուկ է նաև անգլիացին։ Ասենք մենք ունենք մեր առանձնահատկությունը։ Եվ այդ առանձնահատկությունները կարևոր են։ Այդ առանձնահատկությունների հիմքով պետքա ձևավորվի եւ հանրությունը, եւ պետությունը, եւ պետականությունը։ Այդ առանձնահատկություններով է հատկորոշվում քո ազգային եւ պետական շահը։ Այդ առանձնահատկությունների մեջ է օրինակ մեր կենսատարածքը։ Որովհետեւ որպեսզի դու կենսական պետություն ունենաս, դու համարժեք կենսատարածք դնել, քո բնորանի մի մասը առնվազն քո վերահսկողության տակ պետք է լինի։ Այդ առանձնահատկության մեջ է քո շահերի համադրումը մնացածի հետ։ Այսինքն քաղաքական խնդիր եք դնում, քաղաքականը հետևյալն է, որ դու աշխարհի հետ պետք է կարողանաս շահերով համադրվել, ոչ թե բարեկամներ կամ թշնամիներ, այլ շահերով համադրվես։ Ում հետ համադրումը մեծ կլինի, նա կդառնա քո բարեկամը, ում հետ համադրում չլինի, ավելին հակառակը կլինի, շարունակ դա կլինի քո թշնամին։ Այս տիրույթում դու ունես նաև բնական դաշնակիցներ, օրինակ Իրանը քո բնական դաշնակիցների շարքում է, որովհետև նրանք, ովքեր քո հետ թշնամին, հիմնականում թուրքական կողմը, նրանք նաև բնական հակառակորդներ են Իրանի համար, բայց այստեղ շահերի համադրումը պետք։ Իսկ որպեսզի շահերի համադրում լինի, քո երկիրը պետքա սուբյեկտ լինի։ Միջազգային տիրույթում նա պետքա սուբյեկտայնություն ունենա, որը այսօր չունի։ Նա պետք է պետություն եւ պետականություն լինի, որը այսօր չկա։ Նա պետքա իր խնդիրների մի մասը ինքը կարողանա լուծել, անվտանգային օրինակ, որը այսօր չի կատարվում։ Տնտեսական ասեցիք, այո, տնտեսական խնդիրների լուծում պետքա լինի, բայց շատ կարևոր է տնտեսական խնդիրները ո՞ր նպատակի համար են լուծվում։ Օրինակ Շվեյցարիան, ենթադրում եմ, կամ չեմ ենթադրում, գիտեմ, սենց ասենք, ինքը այլ անվտանգային խնդիրների վրա այնքան ռեսուրս չի դնում, ինչքան դնում է այլ խնդիրների վրա, ենթենք հումանիտար խնդիրների վրա, քան թե Հայաստանը պետքա դնի, որտեղ Հայաստանը այլ միջավայրում է եւ այլ նպատակներ ունի։ Այսինքն այս ամեն ինչը մի ընդհանրական տեսլականի մեջ պետքա ձևակերպված, որը ենթենք մենք ունենք, բայց դա մեր ունեցածը մենք դնում ենք հանրային քննարկման, մենք դնում ենք մնացածի հետ, ինչպես եւ ասեցի, նպատակներ, սկզբունքների ընդհանրության տիրույթ։ Չի կարելի, ինչպես դուք ասիք, ազգային համաձայնություն ստեղծել ինչ որ մեկի դեմ։ Դա անիմաստ բան է, որտեղ ինչ որ մեկի դեմ ստեղծեցիք, մեկ ուրիշը կգա, եւ այդ մեկ ուրիշի դեմ էլ կարող ստեղծեք կամ չստեղծեք։ Պետքա այդ համաձայնություն լինի սկզբունքների և նպատակների շուրջ։ Այն նպատակները, որ մենք դնում ենք սեղանին, դժբախտաբար այդ նպատակների շուրջ, որովհետև դա ուզում են, ինչպես ասացի, ազնազոհություն, այդ նպատակների շուրջ համաձայնությունը այդքան մեծ չի առ այսօր։ Մենք ունենք փորձառություն ոչ հեռու անցյալում 30 տարի առաջ, երբ որ մենք արտաքին թշնամուն ջաղջախիչ պարտության մատնեցինք, ջաղջախիչ, բայց ներքին թշնամու պարագայում մենք այդ հաղթանակը կարողացան կապիտալիզացնել, այսինքն մսխվեց հաղթանակի արդյունքները։ Այսինքն իմ պատասխանը հետևյալն է. հնարավոր չի, հնարավոր չի, անհնարին է արտաքին թշնամու դեմ արդյունավետ պայքար, քանի դեռ դու ներքին քո խնդիրը, ներքին թշնամու խնդիրը չես լուծել։ Ադրբեջանն էլ կարա կգա, թե չի գա, դա առանձին խնդիր է, բայց ես դրա վրա չեմ ուզում հիմա ծանրանալ։ Ադրբեջան կլինի կամ որևէ այլ ուժ կլինի, քանի դու ներսում չունես հայկականություն, չես կարող նրանց դեմը առնել արդյունավետ։ Ինչքան առնես,
Վերջը գալու է այնպահ, որ քեզ թիկունքից խփել են, ոնց որ խփել են շարունակ։ Ներքին թշնամին որպես այդպեսին առաջնային թիրախ պետքա լինի։ Առաջնային թիրախ հայությունը պետքա հասկանա, եթե ինքը իր համար չի կառուցում իր պետությունը, ոչ ոք իրեն այդ հարցում իր փոխարեն չի անելու դա։ Ներքին թշնամուն լուծում ենք, Ադրբեջանը չլինի, ով ուզմա լինի, մենք կարողանալու ենք իրանց հետ պայքարել եւ հաղթել։ Այնուամենայնիվ ես կարող էի սրանով ավարտել, այնուամենայնիվ ցանկացած քաղաքական ուժ կարող է համարել, որ ինքը ավելի, ասում եմ, հռոմի պապից կաթոլիկ է, ավելի ազգասեր է եւ հայրենասեր է, եւ իր տեսակետը պաշտպանի են, մյուսը իր տեսակետը, մյուսը իր տեսակետը, եւ մենք ամբողջ մեր ժամանակը մսխենք նրա վրա, թե ով է ճիշտ եւ իրար դեմ ինչպես ենք մենք պայքարում եւ ոնց ենք գտնում թշնամուն, ամբողջ մեր ուժը գնա փնտրելու մեջ, որ ես եմ ճիշտ, նա է թշնամի, մյուս ասի ես եմ ճիշտ, նա է թշնամի, եւ այսպես մենք այս պահին այդ իրավիճակը ունենք։ Ես ամեն օր հարցազրույցներ եմ վարում, դուք մոռացեք։ Եթե որևէ մեկը միջև այսօր, որևէ մեկը միջև այսօր չի հատկորոշել այն թշնամը, որ մենք ներսում ունենք, ապա նա կա։ Ուրեմն համար առաջին խնդիրը որն է, որ պետք է լուծվի, դրանով ավարտենք։ Հայաստանում իշխանապողություն անել, իշխանագործող, տիրող իշխանական համակարգը իշխանազրկել, համար առաջի խնդիրը դա է, ուրիշ խնդիր չկա։ Եթե մենք այդ խնդիրը չենք լուծում, մնացած ոչ մի խնդիր չի լինելու լուծում։ Մենք իշխանապողություն արեցինք, այդ խնդիրը դրվեց Մերժիշ Սերժիր կարգախոսով։ Չէ, դա իշխանապողություն չէր։ Հիմա նորը դուք նորից ասում եք իշխանապողություն։ Ոչ, ես չեմ ասում Մերժիր Նիկոլին, ես այնպես բան ասեցի։ Դրաման ասում համար առաջին խնդիրը ձեռակերպել։ Համար առաջին խնդիրը Հայաստանում իշխող համակարգին իշխանազրկելն է։ Դա է համար առաջի խնդիրը, ուրիշ խնդիր չկա, որովհետև եթե այդ խնդիրը չես լուծում, մնացած խնդիրները չես կարող լուծել։ Մերժի Սերժիով խնդիր չի լուծվել, իշխանության փոխանցում է եղել նույն համակարգի շրջանակում։ Մենք ասում ենք, ինչով է դուք ապահովագրված կամ հավաստիացնում։ Մենք ապահովագրված ենք, իսկ մնացածը ապահովագրված չեն, եթե այդ թեզերով չեն շարժվում։ Ես դա եմ ասում, եթե մարդիկ միջև այսօր քաղաքականությամբ զբաղվող ճակերտներում մարդիկ միջև այսօր չեն հատկորոշել թշնամիներին, ինչպես արտաքին, այնպես էլ ներքին, այդ մարդիկ կամ պետք է քաղաքականությամբ չզբաղվեն, հա, զբաղվեն ուրիշ բանով, կոշկակարությամբ, կամ այդ մարդիկ գործակալական ցանցի ներկայացուցիչներ են։ Ես շնորհակալ եմ այսօր վազրույցի համար։ Մենք փնտրում ենք, լուծումներ ենք փնտրում և անկեղծ ենք փնտրում, ես վստահ եմ, որ դուք եւս այսօր անկեղծ եք։ Շնորհակալ եմ սիրելի հայրենակիցներ, նաեւ ձեզ եմ շնորհակալ, որ այս մեկ ժամվա ընթացքում մեզ հետ եք։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան, ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ պարոն Արա Հակոբյանը, Արաքելյանը, բարին ձեզ։